Ախպերս։ Բալուս։ Բալուս։ Ոնց ես, ախպեր։ Լավ, դու։ Լավ։ Ապա հարմար ա տեղդ։ Հա, ընդմիջում եմ բռնե, ասա։ Բանկում ես աշխատում։ Հա, համարյա։ Ապա մի հատ բան ա, նենց պահ կա մի քիչ տենց նիլովկի բան, ասի մի հատ քեզ զանգեմ, հələ ջոգենք ոնց լուծումը ստանանք, էլի դրա Ռուսաստանից Շիպիտիլնի։ Հա, շիպիտիլնի, հա։ Բայց մեր պատմության մեջ ես ու դու շատ տոշնի ենք։ Ահա։ Ռուսաստանից էին զանգի, ասում էին ինչ-որ մի հատ տենց երեկո են ուզում իրանց դե հայտնի Ռուսաստանի հայտնի հայերով, չգիտեմ, ռեպերներ, բաներ, ցենց, ու տենց ինչ-որ իվենթ են ուզում կասկածելի երեկոյի նման, սենց մի հատ բան են ուզում, բայց ասում ուզում ենք լինես դու ու Գարիկը, Ռոբը չենք ուզում։ Ասում ուզում ենք տենց ոնց որ ավելի social-ում բանում պոպուլյար մարդիկ լինեն։ Ասի մի հատ հələ քո հետ խոսամ, արժի Ռոբին ցրել շատ մեծ թվեր աշխատել, թե չէ։ Ոչ, Ռոբը ոնց կվարվեր հակառակ դեպքում, ինչ ես կարծում։ Արա դաժե Ռոբը էդի չէր անի, սենց ասեմ։ Այդ ոնց որ Սոնան գնա մենակ մեր երգերը երգի, այդպես բան։ Ու իմ Սոնան։ Բայց հələ բայց մի հատ հիշ էլի Ռոբին էլի։ Չափ է մարդիկ նատուրի, դաժե մարդիկ էդի չեն ընդունի էլի։ Բայց կարող է կասկած, ասենք դրանք ոչ կասկածելի երեկո կամ Ապա չէ, հաստատ ապա շատ այդ վիրավորական բան է էլի իսկականից։ Բայց ինքն է Ամերիկա է, հա, կարանք ասենք Ամերիկա ես դու այդ ընթացքում եղել, էլի, որտեվ տենց որտեվ կարող է տենց լավ հա թվեր լինի, էլի մարդ ես, արժի Ռոբի համար տենց ժերտվա գնա։ Իսկականից էդի անբացատրելի կվիրավորենք Ռոբին ու ոնց լիքը վատ օրինակներ կարան բերեն, որ կարային իմ հետ անեին, որ արել են առանց ինձ վիտամին մը։ Առանց քեզ վիտամին։ Հա, դե չի եղել, ճիշտ ես ասում, հա։ Լավ, չէ, դու բայց դրսևորեցիր քեզ որպես իսկական ընկեր, որտեվ մենք Մանեի հաղորդման մոտ ենք, Մանեի հաղորդմանն ենք։ Դու բայց Ռոբը համաձայնվավ գար առանց քեզ, գիտես, չէ։ Չեմ հավատում։ Չեմ հավատում։ Այսքան բան ես Ռոբից տեսել, այդ ինչ է որ չես հավատում։ Ապրես Գարիկ։ Ասում եմ դաժե Ռոբը չէր։ Ես ուզում հասկանամ, ինչի է ինձ ամեն երրորդ զանգը Մանեի մոտից գալիս։